Սաշջել ասրուլովիս պրովացիիսը դա յուրդիվուլի դախմարվիս ագետխտան մինիստրումա Սոզար Սուբարմադա միսմա մուատգլ է մարջիլ թալակված է մետի սարմումատգելովիստույս մրգվալի մագիդագամարդես։ Որմզտա Հատասիկան Սամիատես անդեպ ատիմարի սաբետներով դատորս գադատուրդու կարդուլ ծիխեպս, թում ծամած չիր դեպատ, ռոմ ակ ծազոգադոյվ աշի գարետ մատ ադամյան է գիտա սախենցի փոպ իրովիչ տախնեն զատ, դե չույն շեվ տախտիտ պատոն Սոզար Սուբարթանիրթատ, ռոմ չույնի օրիս ամինիստրո խլս մուածարս մեմորանդումս։ Կադացկո դիլի գոգքրով շեղ մուշավոտատ կարչվենեք, դուբլի մեմորանդունիք մի թանամ շոմնովի շեսախեպ, ռոմ է ձպրով դայի խոծեպա, մուածարեպա խելի, ռոմ էրթոբլիվատ որ մաղուծգեպա մի մուշավոսում գատավիս պլեմուլի, պատիմրեպիս պունդաց նացիլիստույս մողթես տախմարեպիս կացեպա, սավլեպիս կուտխիտ, դա շեմդգում մատվիս տասակմե բաշի խելջեցկովիս կուտխիտրով մատ շեզվում սամուշավոս պողնա, դա մատ արկոնդը տարչենելի էրթադերթիկ զարոգորդական բեղ ոխովներով, իսև դա նաշավորին չայդինում դա, իսև դա բունդեն, դա ծեսեպուլու